Ադրբեջանն անպատասխան չի թողնում Հայաստանի վարչապետի երեկվա վերահաստատում հայտարությունը, թե պատրաստ ենք կնքել խաղաղության պայմանագրի համաձայնեցված հատվածը։ Փաստաթղթի մասնակից ստորագրումը Բաքվից դարձյալ անընդունելի են համարում, հիշեցնում Հայաստանի սահմանադրությունը փոխելու վերաբերյալ չդադարող պահանջը։ Չի փոխում դիրքորոշումը նաև հայկական կողմը։ Օրենսդիր գործադիր հարցուպատասխանի ընթացքում Հայաստանի վարչապետն ասաց, փաստ է, որ ամեն դեպքում պայմանագիրը բոլոր հարցերի պատասխանը չի տալու, իսկ հիմնակարային հարցերն այս դեպքում ըստ Փաշինյանի համաձայնեցված են։ Նույնիսկ 40, 50, 60, 80 հոդված ունեն այդ պայմանագիրը։ Միևնույնն է, ինքը բոլոր կարևոր հարցերին պատասխան չի տալու։ Սահմանադրության փոփոխության պահանջ վերջնագիրը Բաքվում տարբեր կերպ է մեկնաբանվում, ասաց իշխանական պատգամավորը։ Կառավարության ղեկավարին խնդրեց մեկնաբանել, ի վերջո միջազգային պայմանագիրը կնքելու դեպքում այն ավելի զորեղ կլինի, քան մեր երկրի մայր օրենքը։ Երբ որ այդ պայմանագիրը վավերացվում է, Հայաստանի գործող սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն, բոլոր այն օրենքները, որ հակասում են, եթե օրենքը հակասում է վավերացված միջազգային պայմանագրին, ուրեմն գերակայում է վավերացրած միջազգային պայմանագիրը։ Ընդդիմադիր Խաչատրյանն էլ հիշեցրեց սահմանազատման սահմանագծման շուրջ արդարադատության նախարարության այն հայտարարությունը, ըստ որի Տավուշի հատվածում սահմանազատումը վերջնական չէ։ Ինչ է նշանակում ու ինչ կարող է փոխվել, առաջարկեց պարզաբանել սահմանազատման հանձնաժողովի հայկական կողմի ղեկավարին։ Եթե դա փոփոխման ենթակա է, ինչի՞ բետոնի սյուն, բետոնի պատ ընդեղ դրել։ Տեխնիկական հարց է, ասում է Գրիգորյանը, սահմանափակվում այդքանով, առաջարկում է իրավական հարցերի պատասխանները սպասել սահմանադրական դատարանից։ Եթե մարդկանց ավելի տվյալ դեպքում բնակիչները իրանց ավելի լավ կզգան, որ ընդեղ լինի բետոնից պատ, և եթե դա նախնական է, այո, ընդեղ պետք է լինի բետոնից պատ։ Եթե դուք ուզում եք հարցը իրավական ելևէջների կամ իրավական բաղադրիչի մասին խոսել, ես հիմա մեկնաբանություններ չէի ուզի տալ, որովհետև հարցը սահմանադրական դատարանում է և կարծում եմ գնահատականը բոլորիս հասանելի կլինի։ Իսկ աշխատակարգը սեպտեմբերի 24-ին կուսումնասիրի Հայաստանի սահմանադրական դատարանը, դրական եզրակացության դեպքում կուղարկի ազգային ժողով վավերացման։ Իսկ ադրբեջանական կողմը ոչ միայն փակուղի է տանում խաղաղության գործն ընդհանրապես, այլ նաև չի պարզաբանում, թե այս կանոնակարգը իրենց երկրում ներպետական խողովակներով երբ կանցնի, ինչպես ու հիմա ինչ փուլում է։ Տիգրան Ուիգուրգինյան, ժամը լրատվական։